16 տարեկան նման ամբողջ օրը գարաժների արանքը պահկված մի կոմի վրա սպասում էի, նստեցինք մեքենան, արդեն Մարինը խուճապի էր մատնվել այն բանով, որ ես էլ եմ հետևը նստել, մեքենայի փականները երբ որ գցեցինք, ինքն էլ ձենը գցեց։ Դե արդեն մենք մեր ուրախությունն ենք շարունակում, մի պահ նկատեցինք, որ Մարինեն չկա։ Ես այն պահին դուրս եկա, դուրս որ տեսա Մարինեն ոտաբոբիկ վազումա դեպի ներքև։ Հաղթում էի, որ ոստիկան տեսա, դիմեցի ոստիկանի։ Ոստիկան ասաց, բարի բախտ, աղջիկ ջան։ Իսաբաց լուսամուտներ, այսօր, 11:30-ին, Pan Armenian TV-ի եթերում։